Բարև ձեզ։ Արեմտյանը հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Արեմտյան հայաստանի ազգային խորհուրդ, երիտասարդ թուրք հանցագործներու թադավարությունը եւ Վարսայելյան պայմանագիրը։ Մեր բարձկնե չմոռնալ հայերու թեմ կատարված ցեղասպանությունը։ Գիբրոսի պաշտպանության նախարար Արցախի հանրապետության կառավարությունը ֆինանսական աջակցություն կցուցաբերի ռուսական եւ հունական համայնքներուն։ Եվրոպայի խորհուրդ ծերփակալված լրակողներու քանակով Թուրքիան առաջադարն է։ Սուրյո կառավարությունը սկսել է բնակարաններ դրամատրելու ծրագիրը։ Դիքրանագերդի փեղումներուն հատկաց գումարը ավելցել է 8 միլիոն դրամով։ Ջավախքեն ներսբարբերապարզ գնույթին ծրագրված արտարանքներ եւ խարտավանքներ, որոնք նպատակ ունին սրել ազգամիջին հարաբերությունները եւ Վրաստան բնակող այլասկիները շեղել իրենց ազգային եւ քաղաքական խնդիրներեն։ Այսպիսի քայլերը կմշակվին ուժային հատուկ կենտրոններու նախագիծերով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը խիստ մտահոգված է եւ զգացության ու ստապության հորդոր կհղե բատկան մարմիններուն։ Երրորդ ուժիմը թրթմամբ Թիբլիսի մեջ կադարվեր են հարահավաքներ, այդ արձանը գազմալուծելու աբորինի պահանջով։ Պահանջի էությունը այն է, թե իբր ադրբեջանցիներ սպանած հանցակործը չի գրնար արձան ունենալ երգիրիմը մեջ, որ նաև գաբրին ադրբեջանցիներ։ Խոսքը կվերապերի Ախելքալակի դարազաշրջանի Բուղաշեն հայկական գյուղին մեջ։ Վերջինս Մեղրիի հետախուզական ստորաբաժանման անդամն էր, որ գրվերեմիան մարդադաշտեն ներս, այլ ոչ թե խաղաղ բնակչության թեմ։ Ադրբեջանցիները հերյուրանք կդարածեն այն մասին, որ իբր Միքայել Ավակյանը գրվեր է Աբխազիո կողմե վրացիներու թեմ, բայց ան միևնույն ադեն չէր գրնարել լալ Աբխազիո մեջ եւ մարդնչեր Մարշալ Բաղրամյանի գումարդագի գազմին մեջ վրացիներու թեմ, քանի որ գմասնակցեր այլ դարածքներու։ Այս հարցը որոշակի ուժեր մի դումնավոր գերբով կքաղաքականացնեն։ Խնդիրն այն է, որ որոշ բղդոր ուժերու անհրաժեշտ է թշնամանք սերմանել բազմազգ Վրաստանի հանրության մեջ, ինչ-ինչ օկուտներ քաղելու նպատակով։ Սա հարուցեր է ողջ հանրության զայրույթը, քանի որ պահանջը ստոր է եւ հագաօրինական։ Արցանի դեղատրումը ուղված չէ ադրբեջանցիներուն թեմ։ Հայերս միշտ ալգամեցեր ենք հարևանական բնականոն հարաբերություններ ունենալ մեր հարևաններուն հետ, իսկ բայկարը արդարացի է եւ միտում ունի պաշտպանելու մեր օրինական իրավունքներն ու հայրենիքը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ։ Արևմտյան Հայաստանի պետական հերոստայնգերությունը ցեզի կներկայացնի երիտ թուրքերու թադավարությունը եւ Վարսիլյան պայմանագիրը։ Միություն եւ հարաշտիմություն կոմիտեի հիմնական պատասխանատուներու Գերմանիա փախուստեն հետո Թրկական ազատական կառավարությունը, որն հաջորդեց անոնց իշխանության 1918 թվականի դեկտեմբերի 16-ին, որոշում կայացուց ստեղծելու հանձնաժողովը, քննելու եւ տադելու համար հայերու թեմ կատարվող չարտերու, ինչպես նաեւ պատերազմի մեջ ներքաշվելու հանգամանքներն ու անոնց պատասխանատուները։ Կներկայացվին քաղնակրված հերանքիրներ, պաշտոնական փաստաթղթեր։ Թադարաններու աշխատանքի սկիզբն ու ընթացքը գլուսապանենք նաև Վերսիլյան խաղաղության խորհրդաժողովի մեկնարկը 100 տարի առաջ։ Գանտրադառնանք ադոր ընթացքին եւ արդյունքներուն։ Հարկ համարենք նշելու, որ տվյալ նյութերը եզակի են եւ մինչ օրս այսպես համագարկված չեն ներկայացված։ Նյութի ամբողջական դարբերակը ներկայացված է մեր գայքով, այս պահին հայերեն եւ ֆրանսերեն դարբերակներով։ Մոտ օրերս նաեւ հասանելի կդառնա անգլերեն դարբերակը։ Գիբրոսի եւ Հայաստանը երկուքնալ դուժերեն Թուրքիո գործողություններեն։ Այսօր մասին է ասել Գիբրոսի պաշտպանության նախարար Սավաս Անգելեդիսը Երևանի մեջ փետրվարի 12-ին Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Դոնոյանին հետ համատեղ մամուլի ասուլիսին։ Մեր բարձկնե չմոռնալ, թե ինչ տեղի ունեցավ հայերուն հետ եւ մենք կթադաբարդենք ցեղասպանությունը։ Գիբրոսը առաջին եվրոպական երկիրն է, որ 1982 թվականին ընդուներ է հայերու թեմ կատարված ցեղասպանությունը։ 2015 թվականի փետրվարի 2-ին Գիբրոսի ներկայացուցիչներու բալադը ընդունեց օրենք ցեղասպանության շղթման համար քրեական պատասխանատվության ենթարկելու մասին, նշեց նախարարը։ Անոր խոսքով հայ պաշտոնակցին հետ հանդիպման ժամանակ քննարկվեր են դարազաշրջանային անվտանգության հարցեր։ Գգարձենք, որ միջերկրածովը Գիբրոսի շրջակայքին պետք է վերածվի գայունության եւ խաղաղության շրջանի, ըսավ նախարարը շնորհակալություն հայտնելով Հայաստանին Գիբրական հարցին ունեցած իր դիրքորոշման համար։ Ասկային եւ գրոնական փոքրամասնություններու բաժնին համար այս տարի առաջին անգամ հատկացվեր է առանցին բյուջե՝ մոտ 5 միլիոն դրամի չափով։ Այսօր մասին նախորեին գայացած մամուլի ասուլիսին ժամանակ ասել է Արցախի հանրապետության մշակույթի, երիտասարդության հարցերու եւ սպասաշրջության նախարար Լեռնիկ Հովանեսյանը, ավելցնելով, որ մասնավորապես օգնություն պիտի ցուցաբերվի Արցախի մեջ գրանցված ռուսական եւ հունական համայնքներուն։
Համապատասխան բաժինն արդեն կգազմե այս տարվա միջոցառումներուն ծրագիրը, որպեսի գարենանք աշխատանքները ալավելի աշխուժացնել։ Այս տարի պիտի աջակցենք, որպեսի հունական համայնքն ունենա գրասենյակ և կարողանա կորձունեություն ծավալել, նշեր է Լեռնիկ Հովանիսյանը։ Եվրոպայի խորհրդի մամուլի ազատության վերաբերյալ հրապարակած զեկույցին կնշվի, որ ցերպակալված լրագրողներու քանակով Թուրքիան առաջադարն է աշխարհի։ Ըստ Եվրոխորհրդի զեկույցին, գարույցի անդամ երկիրներու մեծ ցերպակալված 130 լրագրող կա, որոնց մի 110-ն Թուրքիո տարածքին է։ Թուրքիո մեջ արդագարգ թրություն հայտարարել է ետք, իրենց հայացքներուն համար ցերպակալ վեր կամ փանդարգ վեր են 200-ն ավելի լրագրող։ Զեգույցով գնշվի, որ լրակրողներու և լրատվական ալորոդի ներգայացիչներու ծերպագալությունները հատկապես երկրի հարավարևելյան շրջան 2018 թվականի շարունակ վեր է։ Խոսքի է մամուլի ազդեցության տեսանկյունեն ան ամենահետամնաց երկիրներուն շարքին է։ Զեգույցով նաև անդրադարձ կա Ջումհուրիետի լրագրող Ահմեդ և Մեհմեդ Ալթանի և Նազլը Էլիջակի տադական գործերուն։ Գնշվի, որ այս տադական գործերը ցույց կտան, որ Թուրքիո մեջ օրենքի քերականությունը ամբողջապես քայքայվեր է։ Սուրյո քաղաքացիական բնակչության մատչելի փրկարարներով ապահովելու պետական ծրագիրը կընթանա։ Հարգ է նշել, այս ծրագիրը կգործեր պատերազմեն առաջ և այժմ կառավարությունը վերսկսել է բնակարանային խնդիրը հնարավոր չափով շուտ լուծելու նախագիծը։ Սուրյո նախագահ Բեշար Ասադի ցուցումով երկրի բոլոր մարզերում մեջ կվերակործարգվի երիտասարդ ընտանիքներու վերապացման ծրագիրը։ Սուրյո նախագահ Բեշար Ասադի ցուցումով երկրի բոլոր մարզերում մեջ կվերակործարգվի երիտասարդ ընտանիքներու վերապնակեցման ծրագիրը։ Սուրյո Արաբական Հանրապետությունը կգառուցի շենքեր 60-ից մինչև 80 քառակուսի մետր բնակարաններով։ Բնակարանի ցերկբերման նախնական վճարը մոտավորապես 500 000 սուրյական լիրա է, մոտ 1000 դոլար։ Իսկ 25 տարվա համար հիփոթեքային պայմանագրի գնքման ամսական վճարը չի հերազանցեր 25 000 սուրյական լիրան, մոտավորապես 50 դոլար, ըստ Սուրյո քաղաքաշինության նախարարության։ 2019 թվականին դիքրանագերդի փեղումներուն հատկացվող գումարն ավելցեր է 8 միլիոն դրամով։ Այսօր մասին Արցախ պրեսի տղտակցին հետ զրույցին ասել է Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովանիսյանը և ավելցուցել է, որ փեղումները պիտի իրականացվին հնավայրի դարբեր հատվածներուն, որոնք կորոշվին հնագիտական արշավախումբի ղեկավարին կողմէ։ Անդրադառնալով Կարինդագի քարանցավի մեջ կատարվող աշխատանքներուն, նախարարը նշել է, որ անցյալ տարի այնտեղ հայտնվել են հետաքրքիր նյութեր։ Այս տարի հովանավորչական միջոցներով աշխատանքները կշարունակվին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզ կներկայացնենք Թովմաս Պողոսյան «Քլքլալեն» ստեղծագործությունը։ Հաղորդական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։